Եթե հնարավորություն ունենայիր նորից վերածնվելու եւ նորից նոր կյանք ապրելու, ով կուզենայիր լինեիր, ինչպիսի կյանքով ապրեիր։ Ես կլինեի զինվորական։ Ես կլինեի զինվորական, որովհետև ես ուզում եմ արդարություն լինի։ Ես գիտեմ Հայաստանում լինել զինվորական եւ պայքարել հանուն հայրենիքի, դա ամենաարդարն է աշխարհիս վրա ինձ համար, որը կարար լիներ։ Ես մարդասպան չեմ եւ չեմ էլ լինի, բայց ես կարող է եւ կգար այն պահը, որ ես կսպանեի մարդ ու դրանից վատ չէի զգա, որովհետեւ գիտեմ, որ արդարությունը կվերականգնվեր։ Իսկ հակառակորդի մարդ, ճիշտ է, ամեն մարդ իր ընտանիքի, մեկի զավակն է, այո, տենց խոսք կա, բայց միևնույն ժամանակ կա բումերանգի օրենք։ Երբ որ իմ զինվորներին են սպանում, իրանց տանը ինչ են անում, նույնը ես կանեի։ Մեծ հաճույքով։ Շնորհակալ եմ։